Բարև ձեզ ընկերներ, հիմա մենք կսկսենք մեր վեբինարը, ձեզ հետ Մայիս Մարգարյանն է, Excelist ակումբի հիմնադիրը, ես մի հատ իմ փորձնա իմ օգնականների հետ կապի որակը ստուգեմ, պատկերն ու ձայնը և սկսենք արդեն մեր դասը. Սկսենք մեր դասը. Տակ, լավ, կարծես թե ամեն ինչ նորմալ է, և այսօր մենք պայմանավորվել ենք խոսել Excel-ի լավագույն գործիքներից մեկի, pivot table-ների մասին, սրանք pivot table-ի մասին, որը իրականում գտնվում է insert tab-ի, ահա այս ցախ հատվածում, pivot table, ռուսենում սվոդնա է տաբլիցա, հայերենում կարելի ասել ամփոփ աղյուսակ, գործիքի նպատակն է, բազաների հիման վրա ստեղծել ճկուն և հզոր հաշվետվություններ, հաշված վարկյանների ընթացքում query-ների հարցումների հայերենում հիման վրա։ Նախքան գործիքի բուն գործիքին անցնելը, ասեմ, որ pivot table-ը աշխատում է աղյուսակային տեսքի տվյալների հետ, այսինքն այն աղյուսակների հետ, որոնք ունեն հետևյալ կառուցվածքը, շապիկներ և տվյալներ, այսպես ասած, field-item միավոր, field միավոր, field միավոր, և այսպիսի տվյալների, այսպիսի դասավորությունը բնորոշ է հենց տվյալների բազաներին, դրանք սյուներով են և ինվորմացյան մենք կարդում ենք տողով, իսկ ուրիշ այլ կերպ ինչպես է լինում, ուրիշ այլ կերպ լինում է այսպիսի դասավորություն տվյալների մատրիցային, իդեպ ձեր արջև հիմա այս երկու աղոսյակները իրական նույն ինվորմացյան են արտացոլում երկու տարբեր տեսքով. Այս տեսքը, երբ որ մենք տվյալը, տանձի կես լիտրանոց լիմոնադի մասին տվյալը ապրիլի մասով նայում ենք այստեղ, կարդում ենք տվյալները նրա բնութագրիչները ձախից և վերևից, այսպես խաչուփաչ, կարելի ասել, իսկ բուն արժեքները այսպես դասավորված են մատրիցի տեսքով։ Երբ որ այս տվյալների դասավորությունը փոխում ենք այս տեսքի, երբ որ յուրաքանչյուր ապրանքի համար գոյանում են իր արժեքների քանակին համապատասխան տողերը, տեսնում եք chip span-ը դարձել է 6 հատ, այսպես, այստեղ 6 տվյալ ուներ, նա տարբեր ամիսներին, իսկ այստեղ դարել է 6 հատ, այս երևույթը կոչվում է աղյուսակը ամփի վթանել, սյուների, մատրիցային աղյուսակի սյուների վերնագրերը, սենց անեմ երևա, սյուների վերնագրերը եվս իջել են տողեր, և այս արժեքները եվս իջել են տողեր, և մենք ես ինվորմացյան հիմա կարդում ենք տողով, գտնենք այս նույն 400 թիվը, իշնեմ ներքև, ահա, տանձի կես լիտրանոց լիմոնադը ապրիլին 400, աղյուսակային տեսքի աղյուսակներում տվյալները կարդում ենք տողով, նորից եմ կրկնում, դրանք բնորոշ են տվյալների բազաներին, հետևություն, pivot table-ները իրենց ողջ հզորությունը կիրառում են այն աղյուսակների նկատմամբ, որոնք իրենց տվյալների կառուցվածքով աղյուսակային են, այլ ոչ թե մատրիցային, սա ի գիտություն, հիմա մեր առջև աղյուսակ է, կառուցվածքով հենց աղյուսակային, որտեղ ունենք սյուների վերնագրեր, դաշտեր և միավորներ, յուրաքանչյուր այսպիսի այցելության, հիվանդանոց այցելության տվյալը, ահա այս արժեքները, մենք կարդում ենք տողով, հիմա այս աղյուսակի հիման վրա մենք պետք է լուծենք մի քանի խնդիր, դրանով էլ հենց ուսումնասիրենք գործիքը,
Բազմաթիվ հաշվետվություններ կարելի ուզել այս մի փոքր աղյուսակից, տեսեք, էլ ստանալ գումարային շրջանառությունը եւ հետազոտությունների քանակը ըստ հիվանդանոցների, էլ միջին արժեքը ըստ հետազոտությունների եւ քաղաքների, էլ հաճախորդների ցուցակները ըստ հիվանդանոցների, էլ հետազոտությունների քանակը եւ միջին գինը ըստ հետազոտության տիպի եւ սեռերի, բազմաթիվ եւ բազմազան հաշվետվություններ։ Այս ամենը ստանալու համար ես հիմա կսկսեմ այս խնդիրները հերթով լուծել։ Ասեմ ձեզ, որ pivot table-ով աշխատելու համար պետք է նախ կամ նշել աղյուսակը, դրա համար պետք է ուշադիր լինել, որ ամբողջ աղյուսակը նշեցինք, որովհետև երբեմն աղյուսակի մեջ կարող են դատարկ տողեր լինել եւ մենք չնկատենք, օրինակ control I-ով ինչպես ամբողջ աղյուսակը չընտրեցինք, ինչպես հայտնի Excel-ի դեպքում ընտրում է միջև առաջին դատարկ տողը։ Հիմա ես համոզվեցի, որ ամբողջն ընտրել եմ, կամ կարելի անգամ չընտրել եւ միանգամից անցնել աղյուսակի մեջ կանգնելով անցնել insert menu ձախ կողմը pivot table։ Ընկերներ, ես ուղիղ եթերում եմ եւ ուղիղ եթերի համապատասխան ծրագիրը վերջի վարկյանին չկարողացա այնպես կարգավորել, որ Excel-ի այսենց այդ սպլիվայշի օկնը, հա, որ ասում են ռուսերենով, պատուհանները, որ գործիքները կանչելց առաջ են գալիս, ուղիղ եթեր նույնպես հեռարձակվեն, այնտեղ նրբություն կա ծրագրի մեջ, չհասցեցի կարգավորեմ, մեկ շերտ է պատկեր տալիս, այս pivot table սեղմելուց հետո իրականում պատուհան է առաջ գալիս, որը ուղիղ եթերում հիմա հնարավոր դուք չտեսնեք, ես գիտեք ինչ կանեմ, ես հիմա ծրագիր կօգտագործեմ այստեղ, որպեսզի ես պատուհանի տեսքը կտրեմ եւ որպես նկար դնեմ։ Copy, հա։ Այսպեսի խորամանկության կդիմենք, այստեղ paste կանեմ ես հիմա իրան։ Ահա։ Ինչպեսին է լինելու այդ պատուհանը, իրան կփոքրացնեմ։ Հետագայում այս հոլովակը պահպանվելու է, որպեսզի ծիծաղելի չլինի, նորից եմ հիշեցնում, ես հիմա ուղիղ եթերում եմ։ Ահա, այսպեսի մի պատուհան, ընկերներ, աղյուսակը նշում ենք, հա, եւ insert tab-ի մեջից pivot table, իմ առաջ հիմա գալիս է մի պատուհան, որը երևի թե դուք ուղիղ եթերում չեք տեսնում, հա, ենթադրում եմ, որ չեք տեսնում, զուգահեռ YouTube-ի պատուհանին եմ հետևում, հիմա համոզվեմ, որ դուք չեք տեսնում, այո, կարծես թե իրոք չեք տեսնում, ահա, լավ, այսպիսի մի պատուհան է իհայտ գալի, առաջարկելով pivot table աղյուսակի հիմք ծառայեցնել A1-ի C34 տիրույթը, ես իհարկե համաձայն եմ, նաև առաջարկում են նոր շիթում ստեղծել այդ հաշվետվությունը, թե առկա շիթում, ես նախընտրում եմ սովորաբար նոր շիթում ստեղծել, որպիսի տարածք խնայենք, սեղմում ենք այս OK-ը, OK-ը, եւ բացվում է նոր շիթ։ Այս առաջին հայացքից անհասկանալի տարածքը հենց pivot table-ն է, ես գործիքին անվանում եմ հաշվետվությունների շինարար, այդպիսի ասոցիացիաներ են ինձ մոտ, հիմա սա ապագա շինարարության ֆունդամենտի փոսն է, իսկ գործիքները այստեղ են հայտնվում pivot table, որտեղ աղյուսակի սյուների վերնագրերն են, դաշտերը։ Սա հենց այն շինանյութն է, որի միջոցով ճիշտ տեխնոլոգիա, իսկ մեր պարագայում օրինաչափությունների կիրառմամբ, ճիշտ օրինաչափությունների կիրառմամբ հասնելու ենք ցանկալի արդյունքի։ Եկեք միանգամից համ խնդիր լուծենք, համ եւ խնդիր լուծենք եւ սովորենք։ Ինչ էր ասում մեր խնդիրներից մեկը։ Միանգամից երկրորդից սկսեմ, վերջինի մասին, առաջինի մասին կխոսեմ վերջում։ Ստանալ միջին արժեքը ըստ հետազոտությունների եւ քաղաքների։ Ստանանք միջին արժեքը ըստ հետազոտությունների եւ քաղաքների։ Տեսեք, այս դաշտից մեկը, եթե հետազոտությունները քաշենք, գցենք rows, pivot table-ում կհայտնվի ապագա հաշվետվության տողերի վերնագրերը, որը բաղկացած կլինի rows դաշտի միավորներից, հա։ Այսինքն հետազոտության տիպ
Սյան արժեքների բազմությունից կարելի ասել remove duplicate տեղած վիճակում ունիկալ արժեքներով գալիս են բոլոր հետազոտությունները։ Եթե հիվանդանոցները գցեմ columns, հիվանդանոցների արժեքները կհայտնվեն սյուներում, հա, column-ներն են նրանք, item-ները դառնում են հիվանդանոց դաշտի բոլոր միավորները դառնում են սյուների վերնագրեր, արդեն մեր աչքի առաջ ուրվագծվում է ապագա աղյուսակը, այսպես ասած։ Հիմա եթե իրենց տեղերը փոխեմ, տեսեք, հիվանդանոցը վերում եմ այստեղ, սա վերում եմ այստեղ, կտեսնեք, որ տեղերը փոխեցի, եւ ինչ են սովորաբար անում, սյուներում թողում են այն դաշտը, որի միավորները քիչ են, որ աղյուսակը շատ լայն չստացվի։ Ահա, խնդրեմ, այսպես։ Ասեմ, որ value դաշտում գցում են այն արժեքը, այն դաշտը, որը պետք է հաշվարկվի։ Եթե մեզանից քիչ առաջ ուզում էր միջին գները, գները արտացոլված էին հետազոտության արժեքը սյունում, կարող ենք դա վերհիշել նայելով այս աղյուսակին, ահա գները, եւ հիմա մենք պետք է հաշվենք այդ դաշտի միջինը, հա, յուրաքանչյուր այսպիսի զույգի համար, քաղաքի հիվանդանոց։ Հետազոտության արժեքը, որ գցում եմ այստեղ, ստանում եմ sum of հետազոտության արժեք, բայց մենք կարծես միջինն էինք ուզում։ Բանն այն է, որ Excel-ը հակված է by default լռելյան կանոնով, Paumalchanyo ռուսերեն, հա, ռուսերեն Paumalchanyo, այստեղ թվային դաշտերը value դաշտ գցելու դեպքում անել sum, իհա ինչ իհարկե չի բացառում այլ գործողությունները, իհարկե ես հիմա ուզում եմ միջին հաշվեմ, դրա համար կլիկ եմ անում այս դաշտի վրա, value field settings, հա, ուսամ այս պատուհանը կերևա, այս sum of հետազոտության վրա սեղմեց, կարիս է փոքրիկ այսպիսի պատուհան, value field settings, ենթադրում եմ չի երևալու, ես հիմա նույնպես սա կնկարեմ, այսպիսի մի հատ դաշտ է գալիս, ընկերներ, կոպի, այսպիսի մի հատ դաշտ է գալիս, value field settings, որտեղ առաջարկում է արդեն sum-ը, հետազոտության sum-ը, հա, փոխել, ահա, sum of հետազոտության վրա կլիկ եմ անում, գալիս է այս պատուհանը, value field settings, եւ ես ընտրում եմ արդեն average-ը, այս երրորդ դաշտի average-ը, okay, սեղմելուց հետո արդեն կարող եմ ես նկարը ջնջել, փոխում է միջին արժեքի, փոխում է միջին արժեքի, այսպես, կարելի հաշվարկները նաև փոխել, սա ունենալով ասեմ, որ կարող ենք մենք տվյալները բերել, հաշվետությունը բերել այս տեսքի, եթե հիվանդանց դաշտը բերեմ, գցեմ ռոուսի երկրորդ տող, երկրորդ մակարդակ, ինչ տեղի կունենա, առաջի մակարդակի դաշտի միավորների տակ, այսինքն հետազոտությունների միավորների, հետազոտության տեսակների միավորների տակ, կբացահայտվեն այն հիվանդանոցները, որտեղ տեղի ունեցել այդ հետազոտությունները, եւ բնականաբար միջին գները եւս։ Եթե հիվանդանոցն են բարձրացնում ավելի վերև, դառնում է, որ ինչ է դառնում, որ յուրաքանչյուր հիվանդանոցի տակ ստորաբաժանված վերում են այն հետազոտությունները, բայց են այն հետազոտությունները, որոնք իրականացվել են եւ միջին գները եւս, եւ միջին գները եւս։ Այսպես։ Հիմա այս վերեմ նախկին դիրքի հիվանդանոցը կարող եմ վերել columns, կամ ընդհանրապես այս խնդրից արդեն այս խնդիրը արդեն համարենք լուծած, անցնենք ուրիշ խնդիրների, ասեմ, որ այս դաշտերը եթե հանենք, շպրտենք, pivot table-ը գալիս է զրոյական վիճակի, հա, լուծենք երկրորդ խնդիրը, ստանալ գումարային արժեքը ըստ հետազոտությունների եւ քաղաքների ստորաբաժանված սեռերի, ըստ հետազոտությունների, հա, երևի էլի հետազոտությունները բերենք, գցենք ստե հիվանդանոցները, ստե ասում է արդեն գումարային շրջանառությունը հետազոտության արժեք դաշտը գցում, ստե sum of հետազոտության արժեք, ինչը եւ ինձ պետք է, սակայն այս խնդիրը ասում էր, որ ստորաբաժանված սեռերի, քանի դեռ սեռ դաշտը այստեղ չի մասնակցում, այս բոլոր թվերը բոլոր սեռերի համար են,
Հա, բայց հենց սերը արդեն սեր դաշտը խառնենք մեր pivot-ի այս դաշտերին, կունենանք նաև ստորաբաժանումը սերերի։ Ընկերներ, տեսեք, եթե սերը ես հիմա բերեմ հետազոտության տիպի տակ, յուրաքանչյուր հետազոտության տակ ստորաբաժանվեն սերերի միավորները, այսինքն հարական ու իգականը եւ շրջանառությունները կսկսվեն արտացոլվել արդեն դրանց համար։ Հա? Իսկ այլ ձև ինչպես կարելի է ամեն ինչը տեսնել։ Այլ ձև կառաջարկեմ հետևյալ ձևը, ուրեմն սերը եթե բարձրացնեմ վերև, արդեն սերի միավորներն են արականն ու իգականը դառնում դոմինանտ, այսպես ասած, եւ տեսեք ինչքան կոկիկ է ստացվում մեր աղյուսակը։ Ինչքան կոկիկ է ստացվում մեր աղյուսակը։ Շատ կոկիկ է ստացվում։ Եվ այլ ինչ կարող ենք փորձել, սերը տանենք քալմների վերև։ Հիմա էլ արդեն քալմներում է երկու մակարդակ, առաջինում սերը, յուրաքանչյուր սերը տակ հիվանդանոց էր, սակայն աղյուսակը, այսպես ասած, լոճվեց եւ արդեն հիվանդանոցի տակ սա եւս այնքան էլ հարմար չէ, յուրաքանչյուր հիվանդանոցի տակ ներկայացնում են արական իգական։ Այդպես էր, այդպես եթե շատ է պետք հիվանդանոցի տակ սերերը ներկայացնել, երևի թե մենք կփոխենք դիրքերը, ահա այսպես հիվանդանոցի տակ կբերենք սերերը, ահա այսպես կերևար մեր աղյուսակը, կամ սերերը վերև, աղյուսակը ահա այսպես կերևար։ Տեսնում եք, երբ որ օրինաչափություններն իմանում ենք, ինչքան հեշտ է ամեն ինչ, ամեն ինչ շատ հեշտ է դառնում։ Նորից դաշտերը հանեմ եւ այս անգամ ոչ թե եղած pivot table-ի վրա հաջորդ հնդիրը լուծեմ, այլ ես sheet-ը ջնջեմ, sheet-ը ջնջեմ եւ նորից կամ էլ եմ հիշեցնում, հիմա որ pivot table-ը սկսեմ սարքել, կգա պատուհան, ուղիղ եթերի ծրագրի չհասցրեցի ճիշտ կարգավորումներ անեմ թերության պատճառով, այդ պատուհանը չի երևա, դրա համար այդ պատուհանը ես այստեղ որպես նկար եմ տեղադրել, հա, քիչ առաջ այդ փորձունեցա։ Նորից մենք մեր աղյուսակը ընտրենք եւ հաջորդ խնդիրը լուծենք՝ ստանալ հաճախորդների ցուցակը ըստ հիվանդանոցի, insert pivot table, ահա հիմա իմ էկրանին գալիս է այդ պատուհանը, որը չի երևում, սակայն նկարը դրել եմ այստեղ։ Նորից մենք A1-ից F34-ը եւ նոր sheet-ում բացում ենք pivot table-ը, ահա ինչ էր ուզում մեր խնդիրը, չմոռանանք, մեր խնդիրը ուզում էր ստանալ հաճախորդների ցուցակները ըստ հիվանդանոցների, շատ բարի, եթե մենք հիվանդանոցները բերենք, գցենք այստեղ, կստանանք հիվանդանոցների ցուցակը, եթե յուրաքանչյուր հիվանդանոցում ուզում ենք ստանանք հաճախորդների ցուցակը, ապա անուն ազգանուն դաշտը պարզապես կբերեմ, կգցեմ սրա տակ, անուն ազգանուն դաշտը պարզապես կբերեմ, կգցեմ սրա տակ, տեսեք ինչքան մանրամասն ամեն ինչ սկսեց երևալ, ամեն ինչ սկսեց շատ մանրամասն երևալ։ Տեսեք, ընկերներ, նույնիսկ հնարավոր է երրորդ մակարդակ ուզել, օրինակ այսպիսի մի բան ուզել, թե հիվանդանոցներում ուզում եմ տեսնել հաճախորդներին, սակայն նաև ըստ սերերի, հիվանդանոց, սերեր, հաճախորդներ, հա, հիվանդանոց, սերեր, հաճախորդներ։ Երբ որ այսպես մակարդակները շատանում են, կարող ենք ուզենալ, որ տեսքը փոխվի, տեսեք, քանի մենք pivot table-ի մեջ ենք կանգնած, design menu-ից կարելի է տվյալների ներկայացման ձևը, այս compact form-ը, որը հիմա ընթացիկ է փոխել, outline form, այդ հիերարխիայի մակարդակներից յուրաքանչյուր դուրս կգա առաջ առանձին սյուն, դուրս կգա առանձին սյուն, դուրս կգա առանձին սյուն։ Ստեղ ասեմ, որ այսպիսի մի բան էլ կա, տաբուլյար ֆորմա, թեկուզ մնում են առանձին սյուներում, բայց տողերի հիերարխիաներով այսինքն առանձին տողերում չեն մնում, էլի հիվանդանոցները, սերերը եւ բան, դրանք գալիս են նույն տող, տեսեք այսպես, մի տեսակ տողերը քչանում են։ Ամեն դեպքում վերադառնանք մեր կոմպակտ ֆորմին, այսպես։ Մի անգամից կարելի է սենց բան անել։
Իդեպ քանի արդից կարող եմ օգտվել անազգանները հանեմ եւ մի հատ էլ անուն ազգանունները բերեմ գցեմ value ընկերներ ինչ տեղի կունենա անազգան դաշտը տեքստային է հաշվելու է դրա քանակը գումար չի կարող հաշվել տեքստերը չեն գումարվում բայց տեքստերի քանակ կարելի հաշվել ինչ իր հերթին հիմա ցույց է տալիս թե որ հիվանդանոցում որ սերի ներկայացուցիչների քանի այց է եղել կամ սերը որ բարձրացնեմ վերև ահա այսպես որ սերը որ հիվանդանոցներում քանի այց է եղել հա նույնիսկ կարելի շրջանառությունը հաշվել երկրորդ դաշտը բերել value դաշտ հետազոտության արժեքը թվային դաշտ էր by default sum արեց հիմա մենք տեսնում ենք նույն հաշվետվությունը բայց համ եւ քանի այց է եղել եւ շրջանառությունը միասին շրջանառությունը միասին այս էլ sense անենք այս դաշտերը փորձենք մեկ այլ խնդիր լուծել լուծենք այսպիսի մի խնդիր ստանալ հաճախորդների ցուցակները ըստ հիվանդանոցների խմբավորված ըստ տարիների ընկերներ հիվանդանոցներ անուն ազգանուններ եւ եթե արդեն խոսքը գնում է տարիների մասին ապա եթե խոսքը գնում է տարիների մասին ապա պետք է հետազոտության ամսաթիվ դաշտը եւս մասնակցի Այստեղ ասեմ հետևյալը, ինչպես մյուս դաշտերը, օրինակ անուն ազգանունը կամ հիվանդանոցը գցում ենք ռոս կամ քալմ, միանգամից տեսնում ենք իրենց բոլոր միավորները, այնպես էլ հետազոտության ամսաթիվ դաշտը, եթե գցենք այդտեղ, երևալու են դրանց բոլոր միավորները։ Հիմա խմբավորված բերեց, բայց երբ որ ես այս ֆայլը ուղարկեի ձեզ կամ նոր ֆայլ սարքեք, խմբավորված չէր բերելու։ Պատճառն այն է, որ սա ուսումնական ֆայլ է, բազմիցս աշխատել ենք, խմբավորել, ապա խմբավորել ենք, ֆայլի քեշ հիշողության մեջ մնացել էր։ Սա իրականում ամսաթվային դաշտը, որ վերում ես ռոս, նրա միավորները յուրաքանչյուրը մեկական անգամ, բա, այսպես բացվում են ընկերներ, ինչպես յուրաքանչյուր դաշտ, բոլորի նման նույն իրավունքներով, հա, յուրաքանչյուր օր, հա, որ հիվանդանոցում Ովքեր են եղել, սակայն մեզանից ասում էր ըստ տարիների, մենք տարիներ չունենք, մենք ունենք օրեր, սակայն երբ որ ռոս կամ քալմ դաշտում կա դաշտ, որի տվյալի տեսակ ամսաթվային է, date է, կարելի է այդ date-ի յուրաքանչյուրի վրա աչք կլիկ անել, հիմա նորից պատուհանել, ենթադրում եմ, որ դուք դա սա չեք տեսնում, ես հիմա նորից, հատուկ ծրագրով սա, կնկարեմ, թե սա ինչպես է երևում, հա, հատուկ ծրագրով սա կնկարեմ, ահա, նկարեցի եւ հիմա կոպի կանեմ, կդնեմ այստեղ, ընկերներ, այստեղ, այսպեսի մի դաշտ է գալի, հիմա տեսեք, ես կանգնում եմ ամսաթվեց յուրաքանչյուրը, աչք կլիկ եմ անում, հենց այս պատուհանն է գալի, որ ես նկարեցի, եւ ես սեղմում եմ գրուպ, գալիս է մի ուրիշ տեսքի պատուհան, որը ես եւս հիմա կնկարեմ, ահա, գրուպի վրա սեղմելուց, ահա այս գրուպի վրա սեղմելուց գալիս է մի պատուհան, որը ունի այսպիսի տեսք, ամսաթվային յուրաքանչյուր տվյալի վրա աչք կլիկ գրուպ, գրուպից հետո այսպիսի պատուհան, որը առաջարկում է, խմբավորել այս դաշտը, ամսաթվի դաշտը այս մեր ուզած ձևով, օրինակ ըստ ամիսների խմբավորել կամ տարիների, հիմա ես կընտրեմ աչք կլիկ group եւ years ընկերներ years եւ կունենամ արդեն ամսաթվերը խմբավորված ըստ տարիների տեսնում եք ունեցա որ տարում որ հիվանդանոցներն են սպասարկվել եւ անուն ազգանուններն են որ քաշեմ բոլորի տակ արդեն կունենամ թե ովքեր են սպասարկվել այս էլ ամսաթվային դաշտի մասին մեր ինֆորմացիան Ես մի հատ նայեմ մեր չատին, տեսնեմ, ահա, եթե հարցեր չկան, շարունակեմ։
Եթե դուք կարող եք հարցեր ուղղել։ Սա էլ սենց, լուծենք հաջորդ խնդիրը, անենք այս ամեն ինչ եւ արդեն լուծենք հետեւյալ խնդիրը։ Եկեք գիտեք ինչ անենք, ըստ հետազոտությունների տեսնենք հաճախումների քանակը եւ հաճախորդների շրջանառությունը։ Այս count of հիվանդանոցները փոխեմ, հա, հիվանդանոցի վայրներ չի կարա սամ լինի։ Հետազոտության արժեքը գցեմ այստեղ, sum of հետազոտության արժեք, ահա։ Վայ, այստեղ էլ հիվանդանոցները երևի։ Այո, մենք արդեն ունենք, որ հիվանդանոց քանի այց է եղել եւ ինչքան շրջանառություն է ապավել։ Բայց մենք ընկերներ նկատում ենք, որ չենք խոսում filter դաշտի մասին, հա։ Ինչ է իրենից ներկայացնում filter դաշտը։ Նախքան դա ասելը, ասեմ, որ հիմա մեր private IC միկվա տեսքին չի մասնակցում հետազոտության տիպը դաշտը, նշանակում է այս բոլոր այցելությունների քանակները եւ շրջանառությունները բոլոր հետազոտության տիպերի համար են։ Սակայն եթե մենք ուզենանք այս նույն հաշվետվությունը տեսնել հետազոտության տիպ դաշտի ինչ որ միավորի համար, հա, օրինակ EKG, տեսնենք EKG-ի համար որ հիվանդանոցում քանի այց եւ շրջանառություն է եղել, նշանակում է, որ ես պետք է հետազոտության տիպ դաշտը բերեմ ֆիլտր, ահա նա հայտնվում է այստեղ, մի տեսակ, մի մակարդակ վերև է հայտնվում, ինչպես վիզուալ, այնպես էլ տրամաբանական մակարդակով, եւ ես կարողանում եմ հետազոտության տիպ դաշտի որևիցե մեկ կամ մի քանի միավորների համար տեսնեմ այս տակի հաշվետվությունը։ Հա, ինձ հետաքրքիր է, հիմա այս պատուհանը բերում է թե չէ։ Ուսամ բերում է EKG-ի համար, հա, եթե բացեցի ցուցակը EKG եւ հիմա հաշվետվությունս սկսեց արտացոլվել EKG-ի համար։ EKG ու CH ֆլուորոգրաֆիա միասին։ Ահա, տեսնում եք, որ թվերը փոխվում են, ընկերներ։ Այս դաշտը բացում ենք եւ փոփոխում ենք թվերը։ Դա էլ արդեն ֆիլտր դաշտի էությունը։ Այսպեսի մի բան ասեմ, հիմա մենք այստեղ ֆիլտրը կմաքրենք, remove field։ Այսպեսի մի բան ասեմ pivot table-ների մասին, երբ որ մենք պատրաստի հաշվետվության մեջ, հա, երկու կլիկ անենք թվերից մեկի վրա, առանձին շիթում կբացվի սկզբնական աղյուսակի այն մասը, որից գոյացել է այդ թիվը։ Երկու կլիկ 34,000-ի վրա եւ սկզբնական աղյուսակի ստուս կգա այն հատվածը, որից գոյացել է այդ թիվը։ Տեսեք, դրան համարժեք է նաև, լավ, սեղմեցինք եւ բացվեց նոր շիթ, որտեղ մեր սկզնական աղյուսակի այն մասն է, որից գոյացել է այդ թիվը։ Նույն տրամաբանությամբ, ընկերներ, եթե ես հիմա այս grand total թվի վրա երկու կլիկ անեմ, grand total-ը ամբողջ շրջանառությունն է, չէ՞, նշանակում է առանձին շիթով դուս է գալու ամբողջ աղյուսակը, այդպես էլ կա, առանձին շիթով դուս է գալու ամբողջ աղյուսակը։ Կոպիտ ասած, այս հնարքը թույլ է տալիս մեզ միանգամից արագ բացված կստանալ մեր pivot table-ների հաշվետվությունների առանձին թվերի վերաբերյալ, բացվածքը վարկյանական դուրս հանել։ Pivot table-ների մասին մի քանի կանոններ կարևոր հիմա ես ձեզ կասեմ, ընկերներ, պետք է իմանալ, որ pivot table-ներով անհնար է վերլուծել, մշակել այն աղյուսակները, որոնց իրական վերնագրերը, header-ները, շապիկները, հա, դաշտերը տողերում են։ Իրականում ոչ մի տվյալների բազա, այն իմաստով, ինչպես տվյալների բազան գիտեն եւ օգտագործում են մասնագետները, ոչ մի տվյալների բազայի դաշտ, վերնագիր, header հորիզոնական չի լինում, ինչպես այս մեր աղյուսակում, հա, ինչպես էս մեր աղյուսակում, այսպիսի աղյուսակները մշակելու համար իրենց պետք է պատճենել եւ copy paste transpose անել, հա, օրինակ sense copy անեմ, ինչ որ նորտեղ ես իրան paste transpose անեմ, տեսեք, որ, հա, այստեղ
Ահա, բացեցի գրուպեր արած, ստացա նույն աղյուսակ արդեն ուղղահայաց տեսքով։ Տրանսպոնացիայի ենթարկեցի, որը արդեն աղյուսակային տեսքի աղյուսակ էր, որը կարելի է վերլուծել։ Պետք է իմանալ, որ pivot table-ները չեն աշխատում այն աղյուսակների հետ, որոնք հանկարծ ու հանկարծ սյուներում վերնագիր չունեն։ Դա արդեն չեղավ բազա, և pivot table-ը պարզապես կհրաժարվի աշխատել, նշելով, որ ձեր header-ներից մեկը դատարկ է, հա։ Սա ասեցի։ Pivot table-ը նաև հրաժարվում է աշխատել այն աղյուսակների հետ, որտեղ կան merge-եր, merge-եր, հա, այս նախորդ տվյալներ, ուրեմն սա էր, հա, merge օրինակ, հա, merge-եր, ոչ մի տվյալ տվյալների բազայում, ընկերներ, չի կարող լինել merge, merge առաստիրույթներ հանդիպում են միայն Excel-ում կամ, այսպես ասած, էլեկտրոնային աղյուսակներում, դա ծրագրերի կատեգորիա է, որոնց կարկառու ներկայացուցիչն է Excel-ը, հա, այլ spreadsheet-երում, էլեկտրոնային աղյուսակներում միայն այսպիսի բան կարելի է տեսնել, ոչ մի տվյալների բազայում չի կարող merge առած տիրույթ լինել, հետևաբար pivot table-ը նույնպես հրաժարվում է այդպես աշխատել։ Զգուշ եղեք, խուսափեք դատարկ տողերից, քանի որ դրանք ձեր աղյուսակները վերլուծելիս կարող են հանգեցնել խնդիրների։ Օրինակ դուք նշեք աղյուսակը, հա, այն մեծ լինի, մեկ էկրան չտեղավորվի, Ctrl+A անեք եւ ձեզ թվա, թե դուք նշեցիք ամբողջ աղյուսակը, անցնեք insert բաժին, pivot table կանչեք ու սկսեք աշխատել, սակայն պարզվի, որ ներքևներում միտեղ դատարկ տող կար եւ իրականում մենք ամբողջ տվյալները չենք վերցրել եւ հաշվետվությունը սխալ է։ Սա ռիսկային է, հա։ Ու պետք է ուշադիր լինել, հորդորը դա է։ Նաև պետք է զգուշ լինել, որ որոշ դեպքերում իսկապես խնդիրներ են լինում, երբ որ header-ում լինում է նույն անունը, այսինքն սյան վերնագիրը լինում է նույն անունը, ինչպիսի անուն կա նաև սյան տակ, այսինքն միավորներից մեկը, օրինակ սյան վերնագիրը լինի երկրներ, այնտեղ լինեն տարբեր երկրներ, Բրազիլիա, Արգենտինա եւ նորից երկրներ բառը։ Նման դեպքերս նույնպես պետք է խուսափել։ Եվ վերջապես ամսաթվերը, որպիսի pivot table-ը ճիշտ հասկանա եւ այս դասի ընթացքում ցույց տված օրինակ grouping-ին ճիշտ ենթարկվի, դա նա այդ ամսաթվերը պետք է լինեն date ֆորմատի տակ, որպեսզի համապատասխան պահին Excel-ը առաջարկի ամսաթվերի համար գործիքներ։ Ինչքան էլ մենք գիտենք, որ ամսաթվերը թվեր են, pivot table-ին բազան տալուց առաջ պետք է վստահ լինել, որ այդ ամսաթվերը date ֆորմատի տակ են։ Նաև պետք է հիշել, որ եթե մեր pivot table աղյուսակում փոփոխություններ են տեղի ունենում, դրա հիման վրա ստեղծած հաշվետվություններում, օրինակ հիմա Գյումրիի թվերից մեկը կտրուկ մեծացնեմ, ահա, այսա, 500,000, հա, թվում է, թե այստեղ միանգամից պետք է Գյումրիի շրջանառությունը մեծանա, սակայն այդպես չէ։ Պատճառն այն է, որ pivot table-ները նրանք ֆունկցիա չեն, դրանց արժեքները ֆունկցիոնալ կապի մեջ չեն բազայի մեջ, դրանք իրենց էությամբ query-ներ են, հարցումներ, զապրոսներ։ Այդ է պատճառը, որ եթե pivot table-ի հաշվետվություն ուզում ենք թարմացվի, պետք է դրա ցանկացած դաշտում աջ կլիկ անել, refresh անել կամ գալ data tab-ի մեջ, այս refresh all-ը սխմել, հա, որպեսզի մեր բոլոր հարցումները թարմացվեն։ Խնդրեմ, արեցինք, Գյումրին թարմացվեց, եթե պարզվեր, որ Գյումրին սխալ են գրել, 500,000-ի փոխարեն պետք է 5000 գրենք, այստեղ նորից չի թարմացվի, ընկերներ, նորից ստիպված ենք լինելու աջ կլիկ refresh անել։ Այն դեպքերի համար, երբ որ մեր աղյուսակը անընդհատ ծավալը մեծացնում է, այսինքն անընդհատ տակից տողեր են ավելանում, չգիտեմ, գրանցումներ են նորից լինում, մեր pivot table-ը չի արձագանքելու, անգամ refresh-ներից հետո չի արձագանքելու աղյուսակի նոր ծավալին, հա, նա արձագանքելու է միայն refresh-ներից հետո, նա արձագանքելու է միայն իր սկզբնական change data source, ահա այս դաշտով որ նայենք, այդտեղ երևում է սկզբնական աղյուսակի
աղբյուր աղյուսակի չափը, հա, այս բայդրությամբ դա ամեկից F34-ն է, և նոր տողերի դեպքում pivot table-ը refresh է անելու միայն ամեկից F34-ի հետ, նոր տողերը չի ընդունելու։ Սակայն սրան էլ կա լուծում, երբ որ մենք աղյուսակը սարքենք smart table, հա, դա արդեն առանձին, ահա այստեղ է այդ գործիքը, և եթե մենք սարքենք smart table, այդ մասին առանձին հոլովակ ունենք, ես վիդեոն հետագայում որ պահեմ, կդնեմ, այս հենց այս պահին կդնեմ հուշում այդ վիդեոյի մասին, հուսով եմ կստացվի, smart table-ները իրենց ներկայացնում են անվանակոչված դինամիկ աղյուսակները, և դրա հիման վրա կառուցված բոլոր գործիքները սկսում են թարմացվել աղյուսակի նոր չափսերի հետ, հա, կոպիտ ասած, տեսեք, հիմա ես արագ մի օրինակ ցույց տամ այս smart table-ի հիման վրա, սրանք ինքան մոտիկ են իրար, smart table-ը ու pivot table-ը իրար ինքան են փոխլերացնում, որ smart table-ի գործիքաշարի մեջ միանգամից առաջարկում է pivot table սարքել, ահա սա որ սխմեմ, նորից կգա սրա նման պատուհան, հա, ես կարող եմ այստեղ արագորեն ինչ-որ հաշվետվություն սարքել, հա, հիվանդանոցի վայրը, շրջանառությունը, տեսեք, smart table ունենք, չէ, արդեն, եթե առաջ մեր աղյուսակում, եթե առաջ մեր աղյուսակում տողեր ավելանալու դեպքում pivot table-ի վրա աջ կլիկ refresh անենք, տվյալները չեն թարմացվելու, քանի որ դրանք թարմացվում են նախկին ծավալի հետ, նախկին չափսերի հետ աղյուսակի, ապա smart table-ների պարագայում աղյուսակի տակից ավելացումներ անել դեպքում ինքը smart table-ը ծավալվում է, մեծանում է, հա, և smart table-ի վրա կառուցված գործիքները, այ արդեն չեմ հիշում որ մեկն էր այստեղ, որ կարծեմ սա էր վերջինը, smart table-ի վրա կառուցված գործիքները refresh-ից հետո արձագանքում են, այո սա էր, որտեղ թվերը փոխվեցին, refresh-ից հետո արձագանքում են smart table-ի նոր ծավալներին։ Երեք մեր Excel-ist ակումբ Facebook-յան խմբում այս մասին սրան վերաբերյալ հարց եղավ, և ես խորհուրդ տվեցի մեր հետևորդին նայել smart table-ների մասին հոլովակը և այսօրվա ուղիղ եթերով վեբինարը, այսպես։ Pivot table-ների մասին երկար կարելի է խոսել, իրական ներկայացնելու շատ բան կա, սակայն այս 40 մոտ 40 րոպեանոց վեբինարի ընթացքում կարելի ասել, որ ներկայացրեցինք դրա այն շերտը, որը մարդկանց մեծ մասին, մեծամասամբ բավարար է, հա, իսկ մեր դասերի ընթացքում բնականաբար օրինակները ավելի շատ են լինում, ավելի ճկուն, ավելի հարմարեցված ուսանողների հարցերին, նրանց ներկայացրած իրավիճակներին։ Հիմա նայեմ հարցերը։ Բարև ձեզ, pivot table-ում շրիֆտը տարատեսակ հնարավոր է փոխել, հնարավոր է փոխել, եթե Excel-ում այդ շրիֆտները պահպանվում են, եթե Unicode տեսակի շրիֆտների հետ ենք, ահա այստեղից, այս դաշտից կարելի է Unicode-ին համապատասխան, ահա տեսեք ինչ-որ բաներ կան, էլի։ Հա, բայց ես ենթադրում եմ, ինչ հարց է տալիս մեր ուսանողը, ենթադրում եմ, որ աղյուսակի բազայի մեջ տվյալները Unicode ֆոնտով չեն լրացրած, և հետո որ բերում են pivot table, այստեղ հիերոգլիֆների նման անհասկանալի բաներ են տեղի ունենում, հենց pivot table-ով այդ ֆոնտերը փոփոխել անհնար է, որովհետև pivot table-ը մեղավոր չէ, որ այդ ֆիզիկապես այդպիսի ֆոնտեր է ստացել, ոչ միջազգային Unicode ֆոնտեր, այլ օրինակ Arial Armenian այդ ANSI այդպես է կոչվում, կարծեմ ANSI տեսակի ֆոնտեր, դրանք իրականում ուրիշ ֆոնտեր են, և երբ որ բերում ենք pivot table-ի մեջ, անհասկանալի են թվում, դրա համար ձեզ խորհուրդ կտամ հետևել մեր ավտոմատացման թիմի MacroLab ծրագրավորման ֆիրմայի, այստեղ հիմա ես կգրեմ, հա, ֆիրմայի անունը,
կայքը եւ YouTube-յան ալիքը կայքում էլ է ներկայացված այդ խնդրի լուծումը, թե ինչպես ներդրված մակրոսի միջոցով արագ հենց Excel-ի ու Word-ի մեջ արագ կոնվերտացնել ANSI/ii տեսակի ֆոնտերը Unicode-ի եւ սկսել օգտվել, որպեսզի հասկանալի լինի կամ հակառակը։ Ընդ որում գործիքը այնպես է սարքած, որ ինչպես ընտրանքի դիտույթում են կոնվերտացիան անում, այնպես էլ ընտրանքից դուրս ամբողջ sheet-ը կամ ամբողջ Word file-ը միանգամից նստում է Word-ի եւ Excel-ի վրա։ Նորից եմ ասում, MacroLab-ի YouTube-յան ալիքը կամ կայք մտեք, այնտեղ հոլովակնից մեջ մեկի մեջ կա converter, հա? Նաև կա, որ MacroLab Free Edit Pack, այսպիսի գործիք, այդ մակրոսի հոլովակն էլ նայեք, նույնպես այդ խնդրի լուծումը առաջարկում է։ Խնդրում եմ ընթացքում անդրադառնաք առավելություններին ու թելություններին։ Առավելությունները ամփոփ ասեմ, կարողանում է արագ ստանալ այնպիսի հաշվետվություններ, այնպիսի խուճուճ, այնպիսի բազմամակարդակ հաշվետվություններ, որոնք այլ գործիքներով ստանալ կամ անհնար կլիներ, կամ շատ դժվար կլիներ, հա։ Շատ արագ է ստանում, շատ պարզ տրամաբանությամբ է ստանում եւ շատ ճկուն է ու արագ սովորվող, ընկալվող, հա, օրինաչափությունները արագ կարողանում ենք հասկանալ ու կիրառել։ Բացական կողմերից այն է, որ ինքը, ինչպես ասեցի, էությամբ query է, զապրոս, հա, ինչը իր հերթին կարելի առավելություն կամ բացական համարել, ամեն ինչ կախված է կոնտեքստից, բայց ֆունկցիոնալ կապ չի ապահովում, այսինքն բազայում փոփոխությունները անմիջապես չեն արտացոլվում pivot table-ի վրա եւ մենք ստիպված ենք այն թարմացնել, refresh անել, որպիսի հաշվետվության թվերը սկսեն համապատասխանել բազայի փոփոխություններին։ Հա։ Ընկերներ, մեր օգնականները, տեսնեմ էլի հարցեր կան։ Ասեմ ձեզ, որ ուղիղ եթերի ընթացքում մեր հոլովակը դիտած այն մարդիկ, ովքեր կլրացնեն քիչ առաջ դրված եւ հիմա մի քիչ հետո դրվելիք հղումը, կստանան մեր առաջիկա դասերի համար 20% զեղչ։ Հիմա մեր օգնականներին կխնդրեմ չաթում դնել այդ հղումը, որպեսզի մինչև երևի 8:30, 8:30, 20:30 այդ հղումը լրացնողները կստանան մեր հետագա դասերի համար 20% զեղչ։ Ընդ որում մեր դասեր կան հենց մակրոսները, SQL-ը բավականին սպეციფიկ դասեր են եւ թանկ, եւ զեղչերն էլ բավականին զգալի են, այսպես ասած, ես չէի հրաժարվի այդպիսի հնարավորությունից։ 20:30-ից հետո ֆորման լրացնողներն այդ արտոնությունը չի հասնի։ Հիմա նայում եմ, այլ հարցեր չկան։ Այդ դեպքում երևի այսքանը։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում դիտման համար եւ միշտ նոր հանդիպում։